Իրանի արտգործնախարարի տեղակալ Մաջիդ Թախտ Ռավանչին MS Now հեռուստաալիքին տված հարցազրույցում հերքել է Թրամփի հատուկ ներկայացուցիչ Սթիվ Ուիթքոֆի հայտարարությունները։ Ուիթքոֆը հայտարարել էր, թե Իրանը մեջբերում ընդամենը մեկ շաբաթ հեռու է միջուկային ռումբ ստեղծելու համար անհրաժեշտ նյութերի արտադրությունից։ Մեջբերման ավարտ։ Այսպիսով Ուիթքոֆը ակնարկել էր, թե Իրանը շատ շուտով ձեռք կբերի միջուկային ռումբ։ Ռավանչին շեշտել է, որ Իրանը ուրան չէր հարստացնում հարվածների պահին և ռազմական գործողություններ սկսվելուց ի վեր ամերիկացիներին ոչինչ չի փոխանցել։ Նա նաև հավելել է. «Մեջբերում մենք ծայրահեղ զգուշություն ենք ցուցաբերում տարածաշրջանում ամերիկյան բազաներին հարվածելիս, քաղաքացիական անձանց վնաս չպատճառելու համար»։ Մեջբերման ավարտը։ Ավելի վաղ Ռուսաստանում Իսրայելի դեսպանը անդրադառնալով այս ամենին հայտարարել էր, որ Ռուսաստանը կարող է կարևոր դեր խաղալ հակամարտության կարգավորման գործում, եթե իհարկե հրաժարվի միայն Իրանին միակողմանիորեն աջակցելուց։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն իր հերթին ընդգծել էր, որ Մոսկվան դեռևս Թեհրանից անհրաժեշտ օգնության խնդրանք չի ստացել։